հողակտոր ձեզ բերեցին և մտադիր էինք կարուսապատում իրականացնել, ճիշտ այնպես, ինչպես Երևանում էին դա անում, այսինքն սոցիալական շրջադրման բնակվոն ստեղծել, որովհետև գիտեք, խորհրդային տարիներից հետո այդ ժամանակ Հայաստանում և ոչ մի քաղաքում Երևանից դուրս բազմաբնակարան համալիրում չէին կարող, սակայն հանքաերկրագիտական ուսումնասիրությունները պարզեցին, որ այս գոտին, հենց այս գոտին, որտեղ հիմա մենք կանգնացենք, բարենպաստ չէ բարձրահարկերի համար, առկա է երկնյա խիստ ինտենսիվ ջրային հոսքեր, և այսպես ասած ծրագիրը չսկսած դադարեց. Երկար մտածում էինք, ինչ պետք է անել այս հողակտորը, և որոշեցինք վերականգնել խորհրդային ժամանակներում իր վաղեմի, այսպես նշանակություն և ֆունկցիոնալությունը, մասնավորապես այստեղ եղել է լիճ, հանրային զբոսավար, և մենք որոշեցինք որոշակիորեն այն վերականգնել. Ծրագիրը բավականին ծավալուն է, այն երկու մասունի, երկու բաղադրիչ, այսօր մենք այստեղ առաջին բաղադրիչի ավարտականին ենք, բացմանն ենք, երկրորդ բաղադրիչը կմեկնարկի մի փոքր ավելի ուշ. Այսօր մարզը առողջարանային կենտրոնն է այստեղ, բազմաֆունկցիոնալ, ընդհանրական հանգստի առողջության միջավայր. Եվ կարծում եմ, որ այստեղ նամանվանք ներկա ժամանակներում Հայաստանի շուրջ տեղի ունեցող որոշակի գործընթացների հետ կապված աշխարհակահաղական գլոբալ պրոցեսների շատ ավելի կարևոր է, որ հենց Սյունիքի մարզում սա եղավ, հենց Կապանում եղավ, որովհետև ներդրում կատարել շուրջ $4 միլիոն, դա նշանակում է, որ մենք հավատում ենք մեր ապագային Սյունիքում, մենք հավատում ենք Հայաստանի, մենք հավատում ենք մեր զարգացմանը. Եվ ոչ միայն մենք ենք հավատում, այլև թշնամիները տեսնում, որ իմաց կանգնած մարդիկ հասարակությունը երկիրը հավատում են, և հետևաբար ինքը անհաղթալի մելում։ Այս սրա համար Սյունիքը շատ ավելի կարևոր էր, և մենք COVID-ը հաղթահարելուց հետո 20-թվականի 44-օրյա պատերազմի այսպես ընթացքում հետևանքով որևէ մի օր չենք կանգնել այստեղ, աշխատել ենք, երբեք չեք մտածել, որ մեր կատարածը կարող է չորի պատ ոչ արդյունավետ։ Ես կարծում եմ, որ մենք հնարավորություն կունենանք միասին շրջելու տարածքում և տեսնելու, որ Սյունիքի կենտրոն Կապանում ստեղծված է լավագույն պայմանները, այն ինչպես մենք գիտենք Երևանում, այլ այսպես մեծ քաղաքներում, ոչ պակաս ամենայն դեպս, որ Սյունեցին, Կապանցին հնարավորություն մարզվելու, ունելու առողջ և այս առումով կարծում եմ սա վարակիչ օրինակ պետք է բոլոր ան պոտենցիալ ներդրողների համար, ովքեր արմատներով նաև Երևանից չեն, ես ինքս Կապանից եմ ինձ, և սա նաև կրկնակի ինձ պարտավորեցնող է, սա թերևս։ Քանի աշխատատեղ կա, պարոն Քարոնյան, երբ ներեցեք հարցը սավարտեմ, երբ միջին վիճակագրական քաղաքացու համար որքանով հասանելի կլինի, ֆինանսական ես նկատի ունեմ, հասնելու սրահը։ Միամտություն կլինի կարծը, որ այս ներդրումը այսպես ենթադրում է որպես գործարար բիզնես ինչ-որ զարգացման ճանապարհ, այս ներդրումը ունի շատ հստակ սոցիալական և սոցիալ-քաղաքական նշանակություն։ Մենք Կապանում հիմնելով այս ամենը շատ հրաշալի հասկանում էինք, որ եկամտաբերության մինիմալ այսպես ցուցահանդես երկրում գործ ունենալու, և առաջնայինը այստեղ դա չէ, առաջնայինը սա կարևոր ուղերձ է ոչ միայն աշխարհին, այլև նաև մեր հասարակությունում բոլոր են թերհավատ մարդկանց, ովքեր թերհավատ են վերաբերվում մեր առհասարակ Հայաստանի աշխարհիս ապագային, այս առումով խնդիրը դրված է ինքնա ֆինանսածածկում, ընդամենը, որևէ ակնկալի տեսնեք գոյություն ունենալ չի կարող, էյապես մատչելի է Երևանյան այսպես ասած գների հետ համեմատության, մինչև 40%-ի տարբերություն են կազմում, համենայն դեպս վերջին մեկ ամիսների ընթացքում ընթացել է նախավաճառք, և այդ առումով
որևէ խնդիր, որևէ գողով, այսպես ասած, չունենք։ Կարծում եմ, այսպես էլ շարունակվելու է, անդադար կատարելագործվելու տեղ ունի։ Եվ ուզում եմ առանձնացնել մի կարևոր հանգամանք ևս, սա ծրագրի ընդհանուր առաջին մասն է, որը կազմել է ներդրումային փաթեթը 4 միլիոն դոլար շուրջ, երկրորդ փաթեթը կմեկնարկենք 25 տոկոսական կարծում եմ, եւ կավարտենք 28-ի կեսերին, այն կլինի շուրջ 7 միլիոն դոլար, մեջ ներառելու է մեզնից ձախնած հատվածում եղեցիկ այգի, մանկական երկաթուղի, սառցադաշտ, շատրվաններ, համերգային սրահ, շուրջ 400 տեղով, եւ փոքրիկ սրճարան այցելուների համար։ Սրանով ամբողջացնենք կենտրոնի տարածքը եւ վստահ եմ, որ սա դառնալու է Սյունիքի մարզի եւ մասնավորապես Կապան քաղաքի ամենասիրված, ամենալավ, ամենախնամված, ամենապահպանված եւ ամենահաճելի միջավայրերից մեկը։ Աշխատատեղերի ունենք շուրջ 40 աշխատատեղ, այն կաճի մոտավորապես մինչեւ 60 տարվա ընթացքում, այս ծառայությունների ավելացման քանակի միջին աշխատավարձը կազմում է 155,000 դրամ, ներդրումների ծավալը կտրվեն 4 միլիոն դրամի տիրույթում է առաջին փուլի համար։ Ճիշտ է, որ 600 մոտենում ենք այդ թվին, սա լավ ցուցանիշ է, մենք ինչպես դուք գիտեք, համանման հաստատություն ունենք նաև Երևան քաղաքում, Պարուսևան փողոցի վրա, այնտեղ դիտարկություն այս սրա, այնտեղ հստակ բիզնես կոմպոնենտ է գործում և հետաքրքիր է նաև մեզ բիզնես առումով, այստեղ դա չկա, բայց մարդիկ նաև այդ մատչելիությունից դրված, այսպես իրենց հնարավորությունների տիրույթում, այո, բավականին մեծ այսպես նախավաճարքի թիվ են արձանագրել, ինչը նաև ուրախացնում է, ինչը նշանակում է, որ մենք իսկապես ճիշտ նշաձող ենք սահմանել գնային քաղաքականության մասին։ Պարոն Քարամյան, նախատեսում եք այլ վարձերում ևս նման կոնֆլիկտներ ունենալ։ Մեր համար կարևոր է ցանցային այսպես աշխատանքը այս առումով, առողջ ապրելակերպը առհասարակ խորհրդային տարիներից եկած, այսպես ասած, լավ մշակույթ է եղել։ Ցավոք, Հայաստանի անկախության վերջին տարիների 30-32 տարիների ընթացքում շատ օբյեկտիվ պատճառներով անշուշտ մենք գտնվել ենք պարբերաբար հայտարարված չհայտարարված պատերազմների մեջ, պետությունը հնարավորություն չի ունեցել որոշակիորեն նման ենթակառուցվածքներ ստեղծել։ Եվ շատ կարևոր է այդ լավագույն ավանդույթները թեկուզ մասնավոր ներդրումների միջոցով, ճանապարհով, կյանքի կոչը։ Մենք մտադիր ենք, այո, Երևան քաղաքում, Մոթե Մելքոնյան փողոցի վրա մեր սոցիալական նշանակության բնակավայրը, որ ավարտում ենք հիմա հասցնում, հարակից տարածքում կառուցել գերժամանակակից, շատ մեծ, շատ գեղեցիկ նման կարգի հաստատություն, տարածքով 2 անգամ մեծացնելու, և մտադրություն ունենք ժամանակին Գյումրի քաղաքի քաղաքային իշխանությունները ժամանակին խիստ ցանկություն էին հայտնել, այն ժամանակ 15-16 տարեկանների մասին եմ ես ասում, պատասխանատվություն էին հայտնել մեզ կատարելու համապատասխան ուղղահատկացում, պայմանով, որպեսզի կատարվի համանման ներդրում և համանման, այսպես ասած, հաստատություն կառուցվեց։ Մենք կարծում ենք, սա շարունակելու ենք և համենայն դեպս մինչև 2030 թվականը կարծում եմ, այո, կունենանք ևս մեկ մարզային այս կարգի կառուցում։ Մեր ֆինանսական գործընկերը Արարատ բանկն է և մի փոքր մաս էլ մենք սեփական մեր միջոցներով աշխատում ենք։ Իսկ արձագանք կա նախարարությունից ԿԳՄՍ-ը, թե քաղաքային իշխանությունների հետ եք այս կարգավիճակը համագործակցում ենք համայնքային իշխանությունների հետ, համայնքապետ Գևորգ Փարսյանի հետ, մեր կազմակերպության և անձամբ լավագույն բարեկամն է։ 2.5 տարիների ընթացքում ամբողջ կառուցապատման ընթացքում չի եղել մի դեպք, որ մենք հարցը բարձրացնենք և քաղաքային իշխանությունների կողմից դա մնա անարձական։ Լավագույն այսպես համագործակցության օրինակ է, որը նաև ինչ-որ տեղ պարտավորեցնում է, մարդուն դրդում է անել ավելին, քան սկզբանե պլանավորել էին։ Ասացեք, խնդրեմ, նախարարության հետ կապված
Խնդրեմ, կարող եք ասել առաջիկայում հայրենիքների մասին, չէ՞, այս տարիների կարծո մտահղացում կամ հնարավորություն, որ ոչ թե կոնկրետացված սպորտ, այլ նաև օրինակ զինվորի վերականգնողական կենտրոն, առաջվող հենց նաև սպորտի դարի հետ աշխքի հետ, դուք նաև շեշտեցիք աշխարհակրթության այս ծանր շրջանը Սյունիքը թիրախին, հնարավոր է այդպիսի մտքեր լինեն հետագայում։ Մենք համայնքապետի հետ, Գևորգ Մարտիրոսյանի հետ քննարկում ենք մեր միջոցներով, մեր ներդրումներով գրադիտական ես կարծում եմ, որ հայ յուրաքանչյուր չափահաս պատանի նկարահանման արժի առնվազն նորագույնը կարկավոր է նորմալ ծրագիրը։ Շատ կարևոր է։ Եկե դուք կարող եք հիմա ինձ հակադարձել, որ հիմա ես ասած շատ դժվարով ասեմ, ծրագիրը արժի, բայց ես հավատացնում եմ, շատ կարևոր է, դա նաև բարոյական հոգեբանական գործոն է դառնում ի վերջո, երբ որ կրակել ես իմանում, սա քննարկման փուլի մեջ է, ինքը առանձնակի մեզ ծախսը չի պահանջում, բայց այն պահանջում է որոշակի, մենք կփորձենք այդ խնդիրը լուծել, վերականգնողության մասին դեռևս քննարկում չենք ունեցել, և դա կարծում եմ առավելապես ճիշտ կլինի կայացնել բժշկական հաստատությունների շատ ավելի մասնագիտացյալ, շատ ավելի այսպես ասած պրոֆեսիոնալ դիմքերի ստեղծումը։ Պարոն Քարոմյան, նշեցիք, որ ծրագրին մասը տեղի ունենալու մի քանի տարի հետո, 2025-ից 2030, եթե չեմ սխալվում, զուտ ֆինանսական խնդիրներն են պատճառը, որ ներդրողներ ներգրավեք, թե այս ամենամեծ ֆինանսական խնդիրը մենք հաղթահարել ենք, այն առումով, եթե մարդ առաջին անգամ մի բան ասի, հա, ըստ էության շատ բարդ է հավատացնել քո հաջողությունը։ Մենք այսօր ունենք կատարված հայոց գործ, փաստա, սա կայացած փաստա, և սրանից հետո ֆինանսական խնդիրներ շատ ավելի հեշտ են լուծում ստանալու, որովհետև մենք ցուցակապել կայացած տաբովինա։ Ոչ միայն ֆինանսական խնդիրները, մենք որոշակի նաև այլ ծառայողություն ունենք։ Երևան քաղաքում մեկնարկում ենք ապրիլին համանման կառույցը տելեֆոնյանի վրա, և ֆիզիկապես ուղղակիորեն հասցնելու խնդիր կա, և այստեղ նախագծային աշխատանքները հենց հիմա վարվում են քուլարտ ընկերության կողմից։ Կարծում եմ ընթացիկ տարվա երկրորդ կեսին, երբ որ նախագիծը պատրաստ կլինի, կունենանք նախահաշիվ, և կարծում եմ դրան անմիջապես կհաջողվի բուն շինարարության մեկնարկը։ Մի փոքր զգուշորեն հայտարարում ենք 25 թվականին, որը չի բացառում, որ դա կարողա լինել 24-ից 4-րդ եղածը։ Արգելի, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իհարկե։